Para de... Լսի տես ինչ եմ ասում, եթե դու որ եթան սիրում ես թանկ ժամացույցներ և թանկ նաև երևի մատուցող ուլիներ, իմացի դու ես ժողովրդի, ոչ մի բանը չես, բոլոր ծառայողների հետ միասին, որոնք բենտլիներ են։ Եթե դու կանգնած չես ոստիկանության և ժողովրդի միջև, բոլոր զքեմ հագած ավազակներով, շորինը թողանին գցես, զգուշացնում եմ քեզ, այդպիսի կաթողիկոս հայ ժողովուրդը չի ունեցել, չի էլ չունի ու չի էլ ունենա, եթե 17 տարեկան երեխայի աչքն է